բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք տաղավար, մի քանի թեմաների կապված լսենք ձեր խոսքը, գիտենք, որ այս փուլում բավականին զբաղված եք շաբաթում քարոզարշավ է առաջիկա ընտրությունների համար, բայց նաև մենք տեսնում ենք, թե ինչ նոր թափ է ստանում եկեղեցու դեմ ամենակեղտոտ արշավը, Գարիկ Կիրակի Փաշինյանը Թալին է գնալու հերթական եկեղեցու, ինչպես վերջերս Մարիաթորն էր տարած է հաղորդագրություն, բռնազավթված Հովանավանքում սրբապիղ ծառայողակարգ էր իրականացնում, նույնը արդեն Թալինում է սպասվում։ Համեցեք։ Դնում եք նոր սրբի ի հայտ գալը, ինչպես է լինում, մարդ ընկել է այստեղ ընտեղ, գտնում է կարգալույցների, գտնում է չարքապատկանների եւ ամեն ինչ անում է, որպեսզի դարավոր ավանդույթները ջնջի եւ ստեղծի նորը, մարդը նոր հավատ է ուզում ստեղծել, մահվան լռություն, իսկ հայ ժողովուրդը հեգնում է նրան, ծաղրում է նրան, անհավատ է կոչում, չարք է կոչում, չարքապատկան է կոչում եւ ընդամենը մի քանիսն է, որ հավաքվում են շուրջը եւ դրանց հետ միասին գալիս է եւ պատարակներ է մատուցում, մարդը, որ երբեք ու երբեք չի եղել հայ առաքելական եկեղեցու պատարակներին ամբողջությամբ լսողը, լինողը, մասնակիցը, հիմա չգիտես ինչի հրահանգել են, արա դու ով ես, որ ինքնուրույն բան որոշես, դավայ գնա այնտեղ ու կատարի ինչ ասում ենք, խայտառակությունը նաև ամբողջ ազգին է ուղված եւ այդ խայտառակությունը, այո, մենք նույնպես մեր վրա կրում ենք, ափսոսում եմ, որ եկանք հասանք նման հանգրվանի, ափսոսում եմ, որ մեր հայրենակիցները չհասկացան, որ ծաղրվում են ոչ միայն այդ ներքին թշնամիների, այլև արտաքին աշխարհի կողմից ծաղրանքը հասել է այնտեղ, որ արդեն թշնամի երկիրը իրենց կողմից բարեկիրթ հռչակվածը հայտարարում է, որ այս Սևանը չի եղել քարտեզների վրա Սևան, սա եղել է մերը, եւ մենք հիմա հայերը, քանի որ մեզ դուրս են վռնդել, պիտի վերադառնանք մեր պատմական տարածքները։ Կասեն ինչու չեն ասի։ Այս մարդը զբաղված է այս հիմար հարցերով, այս մարդը զբաղված է հերթական պառակտությունները առաջ բերելով, մինչդեռ այլ գործընթացներ են մեր շուրջը ընթանում եւ ես տեսնում եմ, որ այո, այսպես չենք կարող պետություն ունենալ, չենք կարող երկիր ունենալ եւ ժամանակն է, որ ընդհատենք այս ընթացքը, ժամանակն է, որ ուշքի գանք, սթափվենք եւ արդեն այս հիպնոսից դուրս հասկանանք, որ հերիք է նման էժան, ուրեմն, չգիտեմ, գործողություններով փորձել ժողովրդին մարդկանց զբաղեցնել եւ չհասկանան, որպեսզի չհասկանան, որ երկիր են կորցնում, հայրենիք են կորցնում եւ այն ինչպես են ասում, չեն ասում, որ մահացել են, որպեսզի չտխրեն։ Բայց գալով նույն այդ Ալիևի հայտարարություններին խոսում է այն մասին, որ պետք չէ վախենալ, մենք մեքենաներով ենք գալու, մեր պատմական հողեր, ասում է Ալիևը, եւ երեք անդրադառնալով Ալիևի այս հայտարարությանը, Ալեն Սիմոնյանն ասում է, ես այդտեղ սպառնալ եք, զավթողական բան չտեսա։ Բայց ինչի պիտի տեսնի, նրանք հայկական արժեհամակարգից դուրս են, իրենց եղբայրները գալիս են, նրանք պիտի դիմավորեն, այստեղ ուրեմն տեղաբնակներին պիտի ասեն, դե ուրեմն հյուրասիրություն ցուցաբերեք, պիտի ասեն, որ նաև դուրս եկեք ձեր տներից, հեռացեք, որպեսզի իսկական տերերը գան ապրեն, նրանք ի վերջո կատարածումներ են, այստեղ այս քպեական ոհմակը պարագլուխները կատարածումներ են, արդեն զավեշտել չէ, գիտեք, արդեն այդ եւ ողբերգություն էլ չէ, եւ ոչ մի բան էլ չէ, արդեն սա ավարտ է եւ այդ ավարտին, որոնք արդեն այդ ինչա մեր բնակիչները, հայերը, Հայաստանա բնակները հարմարվել են, ձեն էլ չեն հանում, արդեն այդպես խելոք լսում են, ուղղակի մի քիչ իրենց տարօրինակ է թվում, կարծես թե այստեղ ապրել են հայեր, կարծես թե այստեղ դարերով եղել են մեր նախնիները, այդ ոնց ստացվեց, որ ադրբեջանցիների հողն է եղել են ադրբեջանցիների, որոնք ընդհանրապես քարտեզի վրա չեն եղել, եթե նայում ես այդ պատմական ընթացքը, դա ստացվեց նրանից, որ երբ հարբեցող ծաղրածու էր ուրեմն ասում, կոչում մեր ղեկավարին, այս Սուրբ Նիկոլին, ինչա կոչվում, Նիկողայոսեն, ոնց այդ սրբերի մեջ է հետևորդը, մի խոսքով Սուրբ Նիկոլին, որը հիմա պատերին արդեն եկեղեցու կփակցնեն, իր նկարը մոմեր կվառեն եւ կլինեն զոմբիներ, բայց արդեն ոչ թե զոմբիներ են, ես տեսնում եմ, որ լափամանի կողշ ճարվածներ են,
լրագրողները մոտենում հարցուփորձ են անում, ասում են, դուք ինչու եք եկել, դուք այստեղ երբևէ եկել եք Օհանավանք, եւ սրանք ուրեմն պատրաստ են ասել, այո, եկել են միայն թե հանկարծ լափամանից չկտրվեն, ոչինչ որ հայրենիք է վաճառվում, ոչինչ որ երկիր է վերանում, դե արդեն սովորական է դարձել այս գործընթացը, մարդը ասել է, որ պարտությունը պիտի պարտություն չընկալեք, հաղթանակ ընկալեք, խավարը պիտի լույս ընկալեք, մարդը ասել է եւ Նազարավարի եկել է, բայց Նազարի մոտ բան կար, չէ՞ մի քիչ միամտություն, անմեղություն, սրա մոտ դա չկա, սրա մոտ բացարձակ խորամանկություն է, մարդը ցույց տվեց, որ մենք միայն սրան ենք ունակ, մենք կարող ենք երկիր վերացնել, մենք երկիր սարքելու ուժ ու կարողություն չունենք, ասխ պահելու ուժ ու կարողություն չունենք եւ հետո դրա բացահայտ ուրեմն բացահայտումը նաեւ երևում է նրանով, որ մեր թշնամի իրենց բարեկամ Ալիևը հայտարարում է, որ սա իր երկիրն է, որ մենք հանել ենք, դուրս ենք հանել ադրբեջանցիներին եւ նրանք պիտի մեքենաներով վերադառնան։ Իհարկե կվերադառնան, կգան եւ հետո կասի, տեսակ ինչ արեցի, բարեկամացրի, եւ երբ արդեն հայերին դուրս կհանեն այս վերջին հողակտորից, եւ երբ պատմական էջը ուրեմն փակելու լինեն, այդ ժամանակ գուցե մի քանիսը նորից երկեր կգրեն, լաց կլինեն, կասեն, վայ, ես էլ կորցրեցինք, հետո կնայեն, որ մոլորակի վրա այլևս ոչ մի անկյուն չի մնացել։ Եվ այնտեղ երբ անվանարկում էր այստեղի ուրեմն այս կեղծ սուտ խաբեությամբ իշխանությունը զավթացին եւ հետն էլ ասում էր հայոց հասարակությունը հիվանդ է, իսկապես հիվանդ է, տեղ արդեն չես կարող ընդդիմանալ ինչ որ բան ասել եւ նա ինչի չօգտվի, օգտվում է հայտարարություններ է անում է, մինչդեռ եթե նորմալ ղեկավար լիներ, Ալիևը բացահայտ Ադրբեջանը նվիրում է Հայաստանին։ Եթե լիներ առողջ ղեկավարություն, կարողանար կազմակերպել ընդունել այդ նվերը, որտեղ այդ հոխորտանքը, որ դա կատարում է թշնամի երկրից, ոչ բարեկամ, ինչպես սրանք են կոչվում, եթե իրերը իրենց անուններով կոչենք, հասկանանք ինչ է կատարվում, իրականում այդ մարդը ասում է, սա Ադրբեջանը հայերինն է, տալիս է այդ հնարավորությունը, ինչպես այս Գոյանքը գնաց, ասաց Արցախը Հայաստանը եւս փակեց դիվանագիտության դուռը։ Հիմա այնտեղից սա է հայտարարում, որ այս Հայաստանը մերն է, դա եթե Իրանն է գնանք մեր Ադրբեջանը վերցնենք, որպեսզի այնտեղից էլ հոխորտանք չլսենք, նորից ծաղկեցնենք այդ նույն Բաքուն մյուսը, ինչպես որ շարունակաբար հայերը ծաղկեցրել են։ Ով էին դրանք, ոչ մի բան։ Հայերը գնացին այդ բազաները ստեղծեցին, այդ նավթիաարդյունաբերական կենտրոնները ստեղծեցին եւ նրանք կարողացան ծաղկեցնել այդ երկիրը, հիմա այստեղից էլ եկել են հոխորտում են այդ ամեն ինչն է մեր եղել, դուք սեփական մայկա էլ չեք ունեցել, այդ հայերն են ստեղծել տվել, հիմա տենց հոխորտում ես, որտեղ ստեղ իսկապես հիվանդ մարդիկ են, անկարողներ են, ամուլներ են, նստել փող են հաշվում, այսօր էլ որ մնանք իշխանության ինչքան կշահենք, որ ճալենք 5 տարի էլ մնանք, խափենք մնանք ինչ կշահենք, ես հասկանում եմ, որ քպեական պարագլուխները քաչ գիտեն, գիտակցում են, մի օր իշխանությունից զրկվելու, մի ժամ զրկվելուց հետո անմիջապես կանգնելու են արդարադատության առաջ։ Արդարադատության առաջ հայտնվելու են նաև այն իրավապահ մարմինները, որոնք արդարադատությունը կեղծելով կարողացան կամայականությունները կյանքի կոչել, մենք տեսնում էինք, որ միանձնյա կերպով էր ղեկավարվում իրավական համակարգը, ինչպես էին սրբազանները հանիրավի կերպով դատապարտվում, եւ հիմա էլ զարմանալի չէ, որ հայտնում են, այս կենք բռնելու են, բայց ինչ պիտի անեն, պիտի բռնեն, պիտի վերացնեն, իրենց համար Հայաստանը ոչ մի բան արժեք չունի, իրենք պարզ ասել են, մենք դուրս ենք հայոց արժե համակարգից, ազգային իշխ չունեն, երազանք չունեն, մարդ են, տեխնոլոգիաների են տիրապետում խաբեությանը, գալիս են, մեզ խաբում են, ասում են, հրճմում եք, պերաշկի են կրծում սրտին կանգնած, Միքայելենկոն Խավիարով սեղանն է, այդ խաբեությունը աշխատում է, դե որ աշխատում է, իրենք էլ մտածում են, եթե այս մարդիկ մեզ են հտրում, իհարկե երկիր ունենալու արժանի չեն, այդ մի բանում իրենց հետ համաձայն են, որ այո, մենք երկիր ունենալու արժանիքներ չունենք, մենք շրջանցեցինք քաջերին, մենք նրանց հերոսությունը ծաղրեցինք, ասացինք հարկ մուծողն է հերոսը եւ բերանները ջուր առած որորը լսում էին, արա իսկապես հարկ մուծողն է, դե ասա այդ բաներում աշխարհում եք հերոսներ են էլի, սփռված հարկեր են մուծում բան, ոչ, եզակիներն են եղել հերոսները եւ այդ եզակիներն են
պահել ես երկիրը, որը հիմա այսպես հեշտորեն վաճառվում է, ծախվում է, հրճվում են հրճվանքների մեջ են եւ անընդհատ այդ թմրանյութեր մյուս առաջ են գալիս, որովհետեւ ստապությունը իրենց էլ ձեռ չի տալիս, անընդհատ հասկանում են ինչ ոչ իրեն գործել եւ մի փոքր ապրելը դժվարանում է իրենց համար, իսկ իրենք դրան սովոր չեն։ Հենց հիմա ուղղակի Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով Ալիևի հայտարարություններին, ես չգիտեմ էլի, ասում է ավելի քան 30 տարվա կոնֆլիկտը լուծված է քաղաքական առումով, բայց սոցիալ-հոգեբանական առումով հնարավոր չէ անջատի, շնանջատել եւ արգելակները կանգնեցնել։ Խոսում է, որ խաղաղություն է այլևս, խոսում է, որ ներքին տեղահանվածների փաստականների վերադարձի օրակարգը համարում եմ վտանգավոր, խոսքը մեր արցախցի հայրենակիցների մասին է, որովհետեւ դա նշանակում է վերադառնալ կոնֆլիկտի նախնական պարամետրերին։ Սրբաբերանը տենում եք ինչեր է արտաբերում, ինչ մտքեր է ասում, մի ամբողջ ինստիտուտ պիտի աշխատի, որպեսզի հասկանա այդ խաբեության քոքը, որ հասկանա այս անկարող գոյանքը, չի կարող պարզասի արա դու ով ես, որ իմ երկրի վրա աչք ես դրել է խուճուճ խոսքեր է ասում, Արցախի վերադարձ, ինչ վերադարձ, արցախցին այնտեղ ապրել հազարամյակներով, այդտեղ այդ ադրբեջանցին է, որ եկել զավթել է, գրավել է, այս արել են արել, բայց քանի որ սա ամուլ է, չի կարողանում ճշմարտությունը վերանել, այստեղից քաջության խնդիր էլ չկա, ճշմարտությունը ասելու խնդիր կա, այդ ճշմարտությունից եթե վախում են, սրանք եկել են ինչ անեն, որպես ինչ է եկել, հիմա այդ հայտարարությունը, որ անում է այդ հերթական անգամ ծաղրիա, չէ, ամբողջ մատնում ամբողջ ազգին, բայց չես կարում մի հատ տղամարդավար ելնես, ասես դե ձենդ կդրի արա է, այս պայն որ ստացվել է քո քաղաքական այս դասավորությունների ընթացքում կարողացել ես ինչ-որ շահեկանություն ձեռք բերել, դա տենց հավերժ չի մնալու, դա իհարկե փոխվելու է եւ գալու է արա, որ ծնկելու ես, որ հասկանալու ես, որ այս քո հոխորտանքները պիտի պատասխան ստանան եւ դու ստանալու ես այդ պատասխանը եւ ես սրանով չեմ նայում իհարկե եւ ես հասկանում եմ որ առաջ ազատվելու դեպքում մենք կարողանանք խնդիրներ լուծել, մենք կարողանանք ցույց տալ, որ մեր երկիրը լինելու է, թեպետ հիմա ես դժվարանում եմ ասել այս տեմպերով ինչ տարածքներ են ունենալու, ինչ երկիր են ունենալու, որովհետև ոչինչ չի հուշում, որ պետականամետ գործողություններ է կատարվում։ Հիմա պառակտումներն են շարունակվում, հերթական անգամ, եւ արդեն ես տեսնում եմ, որ մարդկանց մեջ կա, ասում են, դե հա, էլի բա կաթողիկոսը սենց արա հո դուք գիշ չեք։ Այդտեղ կաթողիկոսի հարցը, որ դնում են նախ, ես այդ Հռոմի տատուն էլ չեմ հասկանում, բայ Հռոմի տատի, մի վաղ պապի է իր, բա մի հատ ձենան ասես, ինչ եք անում Քրիստոսի, թե ձեռ չի տալիս, որովհետև մեր առաքելական եկեղեցի է, իր դիրքով, կոչումով շատ ավելի բարձր, քան այդ կաթոլիկ եկեղեցին, բայց մենք հո թշնամի, ուրեմն եկեղեցիներ չենք, բարեկամ եկեղեցիներ ենք, ինչի եք վատ զգում, որ մեր առաքյալների ուրեմն ներկայությամբ է հիմնվել, այդ ինչի եք դրանից վատ զգում, որովհետև հետընթաց չի կարա լինի, դուք չեք կարող կոչվել առաքելական, բայց մերը այո, առաքելական եկեղեցի է եւ դարերով պահել ենք մենք մեր առաքելական եկեղեցին։ Իսկ հիմա այո այդ Հռոմի տատուն էլ ձեռ չի տալիս եւ հասկանում եմ, որ նայել է հորդոնում երևի, որ արա կանդեք, վերացրեք, բայց ոչ, մենք մնալու ենք որպես առաքելական եկեղեցի, մեր հոգևորականները լինելու են եւ այն զավեշտալի պատմությունները, որ նրանց հանդեպ դուք անում եք եւ փորձում եք անվանարկելով կարողանալ նվաճել եկեղեցիները չեք կարողանալու, որտեղ էլ գնաք, այդ ինչ Օհանավանքին Նիկոլի պատկերներն էլ խփեք տակը Սուրբ Նիկոլ գրեք, ինչ անեք, չի ստացվելու, այդ խաբեությունը չի աշխատելու, մեր այրան մեջ է դա, մենք ապրել ենք այդպես, մենք եղել ենք առաքելական եկեղեցու հետևորդներ եւ բոլոր այն դավաճանները, ովքեր եկել են ինչ-որ բան փոխելու, թող գնան աշխարհով մեկ լիքը տարածք կա, գնացեք կաթոլիկների հետ, բողոքականների, մյուսների, մենք այսպես ենք ապրել եւ այսպես էլ ապրելու ենք եւ ես կանգնելու եմ իմ հոգեվորականների կողքը եւ ես ափսոսում եմ, որ մեր ժողովուրդը չգիտակցեց, որ սրբազաններին մեկուսացնելով, այն սրբազաններին, որոնք ծառայել են մեր ժողովրդին անմնացող նվիրումով են ծառայել, մենք ձայն չբարձրացրեցինք այնպես ինչպես պետքն է։ Այդ թվում նաև նույն եկեղեցին։
Եվ կուզեի, որ ճիշտ գնահատեն իրավիճակը, հասկանան, որ այս ամենը կատարվում է մեր երկրի դեմ, մեր պետականության, մեր հավատի դեմ եւ որևէ լավ բան չի խոստանում։ Եթե ցույց տաք այստեղ մեր շահականությունը որտեղ է, ես էլ կփորձեմ մտորել, կփորձեմ ձեզ հետ միասին կիսել այդ մտքերը, ասել դե տեսեք, մենք այս քայլը անում ենք, վերացնում ենք մեր եկեղեցին, մեր հոգեվորականներին, ծաղրում ենք, որ այս մի բանը շահենք։ Մենք այս հատվածները մեր երկրի հանձնում ենք, որ այս բանը շահենք, մեր երկիրը վերացնում ենք, որ ինչ-որ բան ինչ եք շահելու։ Այս երկիրը վերացնելու դեպքում լավ, այս մի լափներ կերակ վերջացրեցիք, հասկացանք, Արցախը խժժռացիք պրծալ, ձեր անկարողությամբ, ձեր ամլությամբ, ձեր վեհերոտությամբ, հիմա էլ Հայաստանի հերթն է ասել, այսօր տեսնում ենք աշխարհով մեկ գործընթացներ են ընթանում, ուժի դիրքերից է ամեն ինչ խոսվում, արվում, եւ այդ ուժի դիրքերից մենք ինչ ենք անում։ Մենք ասում ենք, չէ ախպեր, մենք ուժ չունենք, կարողություն չունենք, զինվոր չունենք, կռվել չենք կարող, դե եկեք ինչ ուզում եք, ոնց ուզում եք, վարվեք, այդպես չի լինում։ Ես նայում եմ անընդհատ կրկնվում եմ, այդ սեռախեղվածներով հայրենիք չեք կարողանալու պահել։ Եվ եթե հիմա եկել եք ասում եք երեխա կա, էս կա, դրա համար, դա մեղք եք համարում, մեղքերի մեջ կորած ենք բոլորս, մարդը այդպիսին է։ Եթե այդ մեղքերի բաժինը չլիներ, Հիսուսը չէր խաչվելու, Հիսուսը խաչվելով Հիսուսը մեր ամբողջ մարդկության մեղքերը իր վրա վերցրեց եւ մինչեւ հիմա խաչվում են այն մարդիկ, ովքեր գալիս են իրենց ազգի մեղքն են վերցնում, այդ նույն նահատակները, որ գնացին պայքարեցին, որ մենք պատվով ապրենք, մենք ապրենք այս երկրի վրա ոչ թե վեհերոտ քայլերով, քաջաբար քայլենք։ Եվ հիմա տեսնում ենք, որ հակառակ ընթացն է, եւ ես տեսնում եմ, որ սրանք էլ հետևորդներ ունեն, քաչնազարներ, ցռան վերգոյի շարավիղներ, բայց ախր պետք է մենք գիտակցենք, չէ՞ ազգ որ ասում ենք ճիշտ է, ջեբկիրից մինչև ակադեմիկ ներառում է, բայց պետք է ջեբկիրի տեղն էլ իմանաս ակադեմիկին էլ։ Հիմա որ ակադեմիկներին ասում ես դու էլ պետք ես, ջեբկիրներին բերում ես իշխանության գլուխ։ Ինչ է շահում։ Այս էլ էլ որ այսքան կա փառք, որովհետև էս էլ չպետք է լիներ, ըստ այս գործընթացի, որ մարդիկ ընդամենը զբաղված են այդ տենդերները, որ փախցնում են, ասեն արդարացնեն, թե ինչու է իրենց, այս ինչու է իրենց, այն ինչու է, անընդհատ դրանով են զբաղված։ Եվ հիմա ընտրության շեմին մի քանի կոպեկ, մի քանի բան, այսպես կփորձեն նաև ավելացնել, որպեսզի նորից ժողովրդին ցույց տան, տեսեք, մենք ձեր մասին ենք մտածում, երեք չէին մտածում, երեք չառաջորը չէ, այսօր ընտրության շեմ է, պիտի մտածեն, որպեսզի կարողանան վերարտադրվեն։ Իսկ այդ վերարտադրումը, ես ասել եմ, պարտության սիմվոլների վերաշնչավարումը վերջնական մահը կլինի մեր երկրի եւ մեր ժողովրդի։ Եվ պարոն Մանուկյան, հիմա քանի որ վաղաշաբաթում քարոզարշավ է, գիտեմ շատ քիչ ժամանակ ունեք, պետք է շտապեք հասցնելու համար։ Մենք տեսանք, որ այն Արամ Սարգսյանի թեկնածուի դանոսների հիման վրա վեհապարի եղբորն ու եղբորորդուն տարան կալանքի, այս խայտարակությանը կուզեմ անդրադառնանք եւ նաեւ մենք լսում ենք, որ իշխանացնից ահազանգեր կա, որ մարդկանց միջև անգամ ստիպողաբար վտանգի տակ են դնում աշխատանքից հեռացնելու, որովհետեւ այս սրանց չեն աջակցում, խնդրեմ։ Ինչ հարցերով են ձեզ մոտենում վաղաշաբաթները։ Եթե մենք թույլ տանք, որ այդպես վարվեն մեն, պետք է այդպես էլ վարվեն։ Հիմա եթե խոսեցիք, որ իրավապահ համակարգը եկել է բան արել, ինչ արել, վեհապարի եղբորն է, բայց իրավական համակարգը մեր չի գործում, խափանված է, մի մարդ ճտացնում է, կատարում են, հիմա դուք ուզում եք ինչ լիներ։ Եթե մենք համակերպել ենք այս ձևին, եթե մենք որոշել ենք, մարդը պարզ ասել է, տես դատավոր կա, որ ինչ չլսի, կամ այն իր խումբը ուսապարկներ են, իրանք ինքնախոստովանությամբ ասել են։ Հիմա այս մթնոլորտի մեջ, այս իրավիճակում դա պիտի գործի, եթե մենք սա ենք ընդունել, ապրում ենք այս օրենքներով, ուրեմն չպետք է բողոքենք։ Իսկ ինձ որ մոտենում են մեր քաղաքացիները, արդարության հույս ունեն, ինչ որ մի հավատ հլա մի չնչին մնացել է, թեպետ շատ քիչ, որովհետև գալիս են եւ այդ կենցաղային խնդիրները իհարկե կան, բայց ես հիմա տեսնում եմ ավելի շատ բարոյահոգեբանական մթնոլորտն է խափանված, ես հիմա տեսնում եմ, որ մարդիկ կարիք ունեն այդ իրական խաղաղությունը տեսնելու, Այն նրանք, ովքեր մտածելու ունակ են եւ հասկանում են, որ այս կեղծ խաղաղության օրակարգը ժամանակավոր բնույթ է կրում եւ ամենադառը փորձությունների ճանապարհը դեռևս արժևում է եւ մենք այս տեմպերով իսկապես գնում ենք կործանելու, նրանք իսկապես մտահոգ են։ Իսկ գյուղական վայրերում ես տեսնում եմ, որ շատերը նաեւ դեռևս հիպնոսի տակ են մնացել,
Սրանց կեղծ խոսքերը դեռևս աշխատում են, մարդը ասում է ոչինչ թող կիսաքաղց մնամ, բայց խաղաղ լինի, բայց ախր այդպես չի, չես կարող բացատրել, ախր այ սիրելիս, այս խաբեությունը պայթելու է, այդ լավ էստեղ է խաբում, այդ մեր շուրջը եղածներին էլ չի կարողանում խաբի, նրանք ուղղակի ծիծաղում են, ծաղրում են մեզ, եւ ամեն մի հայտարարություն թշնամի երկրներից իրենց բարեկամ լսվող հերթական ծաղրն է մեր ժողովրդի ուղղված եւ ընդհանրապես ցույց է տալիս, որ դուք ապրելու իրավունք չունեք, դուք տեղ չունեք այս մոլորակի վրա եւ ԿՊ-ն դա է իրագործում, բոլոր իր այդ ինչա եղած ներկայացուցիչներով նկատի ունեմ պարագլուխները, ովքեր եկան խաբեություն բերեցին, այս ուրեմն զոհերի հեղինակը դարձան, նրանք եռաբլուրը կարողացան մեծացնել, այդ մի բանն են արել, որ ուրեմն այո, այդ մեկը կար հաջողել են, որ կոտորել են մեր ազգին եւ հիմա կարողացել իրենք զարմացած են, այ մարդ մենք այսքան մարդու արուն խմեցինք, լավ էս ազգը չի հասկանում մենք ինչ ենք անում, մենք սրան ենք ուղղված, այդ մարդը մուրճը դրել էր դեմը, ասում է, այս մուրճով տալիս են գլխից, արևմուտք, հյուսիս, հարավ, արևելք Այ մարդ ազատեք ինձ չէ, ես եմ ձեր գլխին տալու, էսա, այդ մեսիջը տվել է, այս մարդը ինչ անի, հիմա էլ դե որ չէ, ասում է ելնեմ եկեղեցիները կանդեմ, մյուսը կանդեմ, հերոսներին վերացնեմ, էս էլ անեմ, եթե էլի չեն անում, ուրեմն այս ազգը պրծել է, էլ ինչ եք ուզում, ինչ պետություն եք ուզում, դե հույս ունեմ, որ կստապվեն, ես ինքս հարգելի Մարիամ պայքարի մեջ մտել եմ, որպեսզի հերթական անգամ մեր ժողովրդին սթափության մղեմ, փորձեմ իմ իմացածով, իմ կարողություններով բացատրել, որ գիտեք չի կարելի այդպես հեշտ ու հանգիստ օտարվել երկրից, չի կարելի այդպես հեշտ ու հանգիստ հեռանալ հայրենիքից, չի կարելի մեր երկիրը զոհաբերել ոչ մի բանի համար։ Եվ հիմա դա է կատարվում, ինչ որ մեկին, ինչ որ մի ԿՊ-ական պարագլուխների խումբ կարողացել է իր խաբեությունը կիրառելով Այդ մի քանի հոգի միլիոնատեր դարձնելու համար արժեր մի ամբողջ երկիր գործան, խնդրեիք այս ազգը կհավաքեր կտար ձեզ էլի։ Գիտակցումը կա, որ վաղ շաբաթում պետք է ամեն ձև հաղթել, թույլ չտալով այս իշխանությանը վերարտադրել, որտեղ դա վերջնական հարվածն է լինելու։ Դե ես ինքս մասնակից եմ դրա համար, որպեսզի ցույց տամ մեր ժողովրդին, որ գիտեք, մասնակից եղեք, նախ շատ ուզում եմ, որ տանը չմնան, շատերը մոլորված վիճակում են եւ չեն էլ ուզում գալ ընտրությունների, սա շատ վատ եմ դիտում, որտեղ նրանք ովքեր կգան ԿՊ-ին ձեռք կտան, գոնե իրենց վերաբերմունքը կհայտնեն, բայց նրանք ովքեր չեն գալիս, ավելի ինձ համար ուրեմն անընդունելի են դառնալու, որովհետեւ Եթե դուք չեք մասնակցում, ուրեմն դուք համաձայն եք այս ամեն ինչին, այս գործընթացները ձեր սրտով են, այսինքն դուք ընդունում եք, որ վաղը թուրքերը կան, ասեն ես մեր տունն է, ելեք դուրս գնացեք ես մեր երկրից մաքրազարդեք մեր երկիրը, ուրեմն դրանք դա ընդունում են։ Ես ուզում եմ մեր ինքնիշխանությունը տիրի, ես ուզում եմ վերջապես մենք հասկանանք այս խաբեությունները, բաները շրջանցենք, մի հատ լրջանանք, մի հատ տեսնենք, որ չի կարելի այսքան Ուրեմն անլուրջ կերպով մոտենալ այս ընթացքին պատմական այս ժամանակահատվածում։ Մենք շատ կարևոր դեր ու առաքելություն ունեինք հիմա, բայց կարծես թե կողքից դիտորդներ դարձան, կարծես թե սա մի ֆիլմ է, որը դիտում է հայ ժողովուրդը, այսպես թինք ընտված, դիտում է, թե ինչպես են իր երկիրը վերացնում, ազգը վերացնում, սիրելիներս Դիմում եմ ձեզ բոլորիդ, հիմա այս պահին, այո, վաղարշաբաթ խոշորվածված համայնքի բնակիչներին, անպայման մասնակցեք ընտրություններին, մասնակից եղեք, փորձեք ինքնաճանաչման գալ, փորձեք հասկանալ կատարվող երևույթները իրենց խորությամբ եւ վերլուծելու արդյունքում ճիշտ ընտրություն կատարել եւ վերջապես կարողանալ այս պարտվողականությունը, այս մահվան շունչը դուրս անելով վերջապես հաղթական ճանապարհին կանգնել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։